Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Հնդեվրոպական լեզուներու սկզբնական հայրենիքը գրգին փոխված է։ Որն է այն։ Հայկ Խանումյան հանդիպած է Ֆրանսիայի Սենատի մեծամասնության ղեկավարին հետ։ ԵՀԿ Մինսկի խումբեն Ամերիկայի Միացյալ Նահանգներու նոր համանախագահը պիտի ժամանե Հայաստան։ Եգեգեցիներու համաշխարային խորհրդի համաժողովին ներկայացված են Արցախի բնիկներու հանդեպ Ադրբեջանի կողմէ շարունակ տեղի ունեցող ոտնցկությունները։ Փաղեշի Արին Լիջը անհետացման եզրին է։ Արևմտյան Հայաստանի մշակութային կանցերը, Գարսի Եղեկնամորի վանքը։ Բիդի մեկնարգեն Օհան Դուրյանի ծննդյան 100-ամյակին հոբելենական միջոցառումները։ Հնդեվրոպական լեզուներու սկզբնական հայրենիքը գրգին փոխված է։ Հարվարդի հնածննդապանական հետազոտությունը, որ հրապարակված է 2022 թվականի օգոստոսի 26-ին լեզվապաններու, ծննդապաններու և հնակետներու համակորձակցությամբ, գարաչարգե վերասահմանել այս լեզուներու ծննդավայրը և դարածման եղանակը, որոնցով այժմ գխոսին ամբողջ Եվրասիո և Ամերիկայի մեջ։ Հնդեվրոպական լեզուները գբատկանին մեկ լեզվաընտանիքի, որ գներարե Եվրոպայի և հնդկական թերագղզի մեջ խոսվող լեզուներու մեծ մասը։ Բաժնված է դարբեր ճյուղերով. Գերմանական, բալտո սլավոնական, գելդական, հնդկա-իրանական լեզուներ, ինչպես նաև հունարեն, որոնցմէ մեկ քանին այժմ անհետացած են։ Գենթադրվի, որ անոնք տարածված են ամբողջ Եվրասիո մեջ մինչև Չինաստանի արևմտյան սահմանները բրոնզի թարեն ի վեր, սակայն անոնց տարածման եղանակը, ինչպես նաև անոնց ծագման վայրը եւ հարագից հնակիտական մշակույթը թերհստակ որոշված չեն։ Արցախի Հանրապետության տարածքային գարավարման և ենթագարուցվածքներու նախարար Հայկ Խանումյան, Ֆրանսիայի Սենատի մեծամասնության ղեկավար Բրունո Ռդայոյի հետ քննարկած է Արցախին վերաբերող հարցեր։ Այս լուրը Հայկ Խանումյան հայտնած է Facebook-ի իր էջին գդարած քրարման մեջ։ Բարոն սենատորը Ֆրանսիայի Սենատին մեջ Արցախի ճանաչման բանացեվի զեկուցողն է։ 2021 թվականի նոյեմբերին ևս հանդիպած էինք, ապա դեկտեմբերին այցելած էր Ստեփանագերդ։ 2021 թվականի վերջը Ֆրանսիայի Սենատին մեջ Լեռնային Ղարաբաղի հետ բարեկամության խումբի ստեղծման նախաձեռնողն է։ Գրած է ան. Արևմտյան Հայաստանը թրագան կքնահատե Հայկ Խանումյանի հանդիպումը ֆրանսացի սենատորին հետ, կարևոր համարելով որևէ համակորձակցություն հոգուտ Արցախի։ Հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան ևս աշխատանքներ կտանի Սենատի պատգամավորներուն հետ Արցախի եւ Արևմտյան Հայաստանի հարցերով։ Գովգասի հարցերով բանակցություններուն մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Բետքարդուղարի գլխավոր խորհրդական ՀՀԳ Մինսկի խումբի Ամերիկայի Միացյալ Նահանգներու համանախագահ Ֆիլիպ Ռիկեր այս շաբաթ Հայաստան պիտի այցելե։ Armen Press-ի փոխանցմամբ այս լուրը լրակրողներուն հետ ջեբազրույցի ժամանակ հայտնած է Արդաքին գործոց նախարարության փոխխոսնակը, ընդգծելով, որ այս նորանշանակ Ռիկերի առաջին այցը պիտի ըլլա դարաշրջան։ Մենք կգնգալենք, որ այս մեկը դարաձաշրջան գդարվելիք բարբերական այցերեն առաջինը գլա։ Ան պիտի գտնվի Հայաստան, Վրաստան եւ Ադրբեջան։ Բոլոր 3 երկիրներուն մեջ պիտի հանդիպի Բարձրաստիճան Պաշտոնյաներու հետ, քննարկելու համար դարաձաշրջանին առնչվող հիմնական հարցերը, ինչպես նաեւ որոնելու համար ուղիներ, աճակցելու կորձընկերներուն, ինչպես նաեւ ուղագիորեն եւ գառուցողական ģերբով ներգրավվելու հանուն հրադապ խնդիրներու լուծման եւ դարաձաշրջանային հետակա համակորձակցության, ըսած է ան։ Արևմտյան Հայաստանը հույս կհայտնի, որ նոր համանախագահը անաչար լա իր կորձողություններուն մեջ, Արցախին առնչվող հարցերուն մեջ, եւ աճակցի խնդիրներու խաղաղ ղարկավորման եւ բնիկներու իրավունքներու պաշտպանության։ Եգեգեցիներու համաշխարային խորհրդի 11-րդ ընդհանուր համաժողովը, որուն ղարկախոսն է Քրիստոսի սերը գարաչնորթե աշխարը թեպի հաշտություն եւ միասնություն, գշարունակե իր աշխատանքները Գերմանիո մեջ։ Օգոստոսի 31-ին մինչև սեպտեմբերի 8 կայացող համաժողովին շուրջ 5000 մասնակիցներ կներկայացնեն 351 եգեգեցիներ եւ հարանվանություններ։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինի պատվիրակությունը իր աշխուժ մասնակցությունը կբերե համաժողովի հավաքներուն, ինչպես նաեւ եգեգեցիներու համաշխարային խորհրդի կորձունեությունը համագարկող 6 հանձնաժողովներու աշխատանքներուն։
Համաժողովին քերաշնոր դեր Վիքեն արքեպիսկոպոս Այկազյան անդրադարձած է Արցախի բնակչության հանդեպ Ադրբեջանի կողմէ շարունակ տեղի ունեցող ոդնցկություններուն, հորդորելով համաժողովի ղեկավարությունը եւ բոլոր պատվիրակությունները կորձնական քայլեր ձեռնարկել զսպելու Ադրբեջանի նմանօրինակ վարկակիցը։ Արեմդյան Հայաստանը Արցախի համար բայկարը գշարունակե իրավապանական դաշտի մեջ եւ թրագան կքնահատե որևէ հարթակի օգտագործումը Արցախի հետ կապված խնդիրներու բարձրացայնման համար։ Հոգևոր առաջնորդներու հանդիպման ժամանակ հրապարակված հայտարարությունը վստահաբար իր արցականքը պիտի ստանա միջազգային հանրության կողմէ։ Արեմդյան Հայաստանի Փաղեշի Ադիլջևազ Խավարին մեջ գտնվող Թրչուններու Թրախտ անունով հայտնի Արին լիճը աստիճանաբար գփոքրանա, որուն բաճարը ոչ միայն երաշտն է, այլև չվերահսկվող հորատման աշխատանքները։ Բազմաթիվ ճվող թրչուններու, հատկապես ֆլամինկոներու բնակության վայր հանդիսացող լիճին մեջ ջուրի մակարդակը նախորդ տարիներուն համեմատ նկատելիորեն նվազած է, բանը, որ լուրջ բնապահպանական վտանգ է գենտանական աշխարհին համար։ Արին լիճը հադագեն միախառնված է Վանա լիճին, եւ ջուրի մագարտակի նվազումը կամ բարձրացումը միաժամանակ կազմի երկու լիճերու բնապահպանական համակարգին վրա։ Արեմդյան Հայաստանի Գարսի գազման խավարին մեջ գտնվող Եղեկնամորի վանքը, որտեղի բնակիչները կգոչեն Չենգիլի եկեղեցի, սկսած է ավելի մեծ թիվով սփոսաշրջիկներ գրավել։ Չենգիլի քյուղին մեջտեղը գտնվող եկեղեցին ունի խաչաձև գմբեթ եւ ուշագրավ զարդաքանդակներ։ Եկեղեցին վեր կբարձրանա երաստիճան հիմքի վրա։ Գլխավոր մուտքը արևմուտքն է։ Խորանի վերին հատվածին վրա նկատելի են համաթիր ծառերու դերևներու եւ խաղողի ворթը ուդող օցի քանդակը։ Այս հատվածին վրա նաեւ արգա են Սուրբ Մարիամ Աստվածածինի եւ Հիսուս Քրիստոսի պատկերները։ Շինության քանդակներու մեծ մասն այսօր չէ պահպանված։ Բադերը գառուցված են 1 մետր հաստությամբ սրբադաշ բազալտե քարով։ Այս տարի գլրանա անվանի երաժիշտ եւ խմբավար Օհան Թուրյանի ծննդյան 100-ամյակը։ Սեպտեմբերի 6-ին Արամ Խաչատրյան համերգասրահին մեջ դեղի ունեցած է Օհան Թուրյանի 100-ամյակի միջոցառումներու մեկնարկին նվիրված մամլո ասուլիսը։ Օհան Դուրյան այն քիչ արվեստագետներն էր, որ լիարժեքորեն ընդգրկված էր միջազգային երաժշտական ցանկին մեջ։ Աշխատած է 100-ը ավելի նվակախումբերու հետ եւ արժանացած ամենաբարձր քնահատանքին։ Սեպտեմբերի 8-ին Օհան Թուրյանի ծննդյան օրը ժամը 12-ին Գոմիդասի անվան բանթեոնին մեջ հարկանկի դուրք պիտի մատուցվի արվեստագետի հիշատակին։ Նույն օրը ժամը 19-ին նախատեսված է աննախադեպ անագնգալով համերգ Արամ Խաչատրյան համերգասրահին մեջ Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ։ Սեպտեմբերի 13-ին ժամը 19-ին Գոմիդասի անվան թանգարանին մեջ պիտի գայանա շքեղ հանդիսություն։ Գետրոնական դրամատան կողմէ թողարկված է Օհան Թուրյանի անվան արձաթե հուշադրամ, որուն շնորհանդեսը պիտի գայանա միևնույն ժամանակ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության եւ Հայ Փոստի կողմէ պիտի թողարկվի Օհան Թուրյանի 100-ամյակին նվիրված նամականիշ։ Նշված է հաղորդակցության մեջ։ Գրթության, գիտության, մշակույթի եւ մարմնագրթության նախարարության դեղեկացմամբ Ֆրանսայի մեջ դեսալսողական միջազգային գազմագերբությունը գթողարգե համաշխարային երաժշտարվեստի քոհարներ խորակիրը գրող 11 ցայներիզները գազմված հավաքածո, որուն մեջ ընդգրկված են նաեւ Օհան Թուրյանի ստեղծագործությունները։ Օհան Թուրյան եղած է նաեւ Ֆրանսայի քաղաքացի եւ արվեստի ու քրագանության ֆրանսական արվեստի շքանշանագիր։ Այժմ միասին ունգընթրենք Սասնո ահեղ գրվին հայ ժողովրդական երգը։ Սասնո ահեղ գրվին քելին դու սանցի հասել երկու մանչտի դղերգես քելքոյն թոման վեր սուրբ մարապենանդը փավասարը գանչի ջուրի երկերի Այսքան էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։